պարտադիր չէ, որ հավատան։ Շատ շատերի համար այդ խոսույթը իրենց կերպարի մի մասն է։ Հիմա առհասարակ իրանք գուցե կարծում են, որ քաղաքական process-ների վրա իրանք ազդեցություն չունեն, բայց քեֆի սեղանակիցների վրա իրանք ազդեցություն ունեն։ Իհարկե շատ ավելի լավ է այդ մեծ սեղանի շուրջը վարձնալ, կենաց խոսալ, Կիլիկիայից խոսալ, չգիտեմ, ասենք թուրքերին հայհոյել եւ այլ, այսինքն մարդը կարա դա պարզապես օգտագործի իր կերպարը ամրապնդելու համար, ասի, այ ես անհանդուրժող մարդ եմ, հա, թուրքական տարին եւ այլին, ես հայրենասեր եմ եւ այլն, իր կերպարի։ Ալիևը դողում էր ինձանից։ Ալիև մենակ Ռոբերտ Քոչարյանին չի վերաբերում, դա ընտրողներին էլ է վերաբերում։ Մարդիկ կան, որ իրանք կարծում են, որ քաղաքական process-ների վրա ազդեցություն չունեն, ասենց թենես Նիկոլ Փաշինյանը օրինակի համար հաղթելու է։ Իմ վիճակը լավ է, իմ բիզնեսը նորմալ աշխատում է, փոքր օրինակ խանութ ունեմ եւ այլն, բայց այդ որ հավաքվում ենք, սեղանի ենք նստում, այնչից պետք է խոսանք։ Ինձ դուր է գալի, որ ես վերցնում եմ բաժակ ու խոսում եմ սևրից, խոսում եմ սրանից, խոսում եմ նրանից։ Ինքը կարա մենակ այդ իր կերպարը ամրապնդելու համար, ինքը տենց ծայրահեղական դիրք բռնի։ Դա էլ պիտի հասկանալ, որ նենք հավատալու հարց չի։ Կերպարի հարցեր գոյություն ունի, շատերը դա օգտագործում են զուտ իրանց կերպարը սնելու համար։ Իսկ այդպիսի մարդիկ բոլորի շրջապատում էլ կան, չէ՞։ Իսկ ինքը կարող չհավատա դրան առհասարակ։ Ինքը շատ ուրախ լինի, որ Նիկոլ Փաշինյանը ընտրվի, որտեղ իր խանութի գործերը լավ է գնում։ Ամեն ինչ նորմալ է իր մոտ, հա։ Վիզա ունի, ունի, գնում են արտասահմանում հանգստանում են, գալիս են իրանց երեխեքին ուղարկում են սովորել։ Իր համար ամեն ինչ նորմալ է, բայց իր կերպարը պետք է ինչ որ ձև սնի ինքը, որ ինքը տենց հայրենասեր ու տենց անզիջում դեմք է։